մենք այն քաղաքական ուժը չեն եւ ես այն մարդը չեմ, որ գամ կանգնեմ, ասեմ, ես իմ զրոյական կետից եմ սկսում։ Իրենք են Իրենք են սկսել զրոյական կետից եւ այդ զրոյական կետի գինը եղավ Արցախի հանձնումը։ Ավելի ճիշտ եղավ պատերազմը, 5000 զոհ, տարածքային կորուստներ, իսկ դրանից հետո նաև Արցախի ամբողջական կորուստ։ Որովհետև այդ զրոյական կետը 18-19 թվականից էր ասում, որ զրոյական կետից եմ սկսել։ Մենք զրոյական կետից չենք սկսել, մենք նայելով ենք ինչն է օգտակար մեր ժողովրդի համար, ուրեմն այդ ծրագրերը շարունակվելու են, ինչն է վնասակար մեր ժողովրդի համար։ Վնասակարը ակնհայտ դպրոցների այս այսպես կոչված օպտիմիզացիան է։ Որովհետև դպրոց փակելը նշանակում է գյուղ փակել։ Այդպես ենք մենք ընկալում։ Մարդկանց աշխատանքից ազատել միայն նրա համար, որ ընդդիմադիրին ձեռ ես տվել, իհարկե այդպիսի բան չպետք է լինի եւ մարդիկ պետք է պատժվեն դրա համար։ Եթե կա ծրագիր, որը աշխատում է, սկսել է աշխատել թերություններով, ուրեմն այդ թերություններն եք շտկելու։ Եթե խոսքը գնում է բժշկական ապահովագրության մասին, դա մենք վաղուց ենք ասում, որ դա պետք է, պետք է, պետք է։ Հիմա իրենք նախընտրական նպատակների համար դա արեցին, մենք դա բարելավելու ենք։ Բարելավելու ենք, որ նաև բժիշկները դժգոհ չլինեն, որովհետև բժիշկների մի զգալի մասը այդ ծրագրից դժգոհ են։ Իրենց հաշվին է ինչ որտեղ։ Ուրեմն այս խնդիրն ենք լուծելու, բարելավելու ենք։ Եթե կան այլ ծրագրեր, եւս այն ծրագիրը, որը ժողովրդի շահերից է բխում, շարունակվելու է, բարելավվելու է, որովհետև մենք ինչ էլ սրանք անեն, մեկը այդ արհեստավարժությունը չունեն, մակերեսային մարդիկ են, անգրագետ են, իրենց ասելով տգետ են, ինքնահռչակ։ Մենք այդ ամենը շատ ավելի լավ ենք անելու, գումարած այն ամենը, ինչ մենք խոստանում ենք։ Մեր մոտեցումն է սա, մենք չենք գալիս քանդելու, քանդողը սրանք են։ Մենք գալիս ենք կառուցելու, ժողովուրդ ջան, կառուցել։